Այսօրերին ինձ շատ հարցեր են տալիս, քանի որ ժամանակ չունեմ բոլորին առանձին պատասխանել, այս ձևաչափով համառոտ պատասխանում եմ ամենաշատ տրված 3 հարցի։ Հարց առաջին. Լաչինի միջանցքը երբ կբացվի եւ միջանցքը ինչ ապագա կունենա։ Պատասխան. Այն կբացվի մինչև նոր տարի։ Հաջորդ տարի ռուսները ադրբեջանցիների հետ միասին կրկին կփորձեն սադրանքներ անել։ 2023 թվականի կեսերին ուկրաինական բանակը վճռական հարվածներ է հասցնելու ռուսական բանակին, որի հետևանքով Պուտինյան ռեժիմը բավականին թուլանալու է։ Դրանից հետո ԱՄՆ-ն Ֆրանսիան պահանջելու են Լաչինի միջանցքում միջազգային ուժերի ռազմական եւ քաղաքացիական տեղակայում։ Հարց 2. Ինչ ապագա է սպասվում Սյունիքին։ Պատասխան. Առաջիկա առնվազն 2 տարին Սյունիքը շարունակվելու է պահպանել ներկա կարգավիճակը, այսինքն դե յուրե Հայաստանի Հանրապետության կազմում, դե ֆակտո ԱՄՆ-ի հովանու ներքո։ Հարց 3. Ինչ ապագա է սպասվում Արցախին։ Պատասխան. Մինչև 2025 թիվը Արցախում տեղակայվելու են միջազգային ուժեր, ռազմական եւ քաղաքացիական։ Հնարավոր է, որ ռուսական որոշ ուժեր էլ մնան։ Մեկ բան հստակ է. ՄԱԿ-ը միջազգային հանրությունը ռուսներին պաշտոնապես խաղապահների մանդատ չի տալու։ Իմ կանխատեսումը այն է, որ Լեռնային Ղարաբաղը, Արցախը առաջիկա 10-15 տարին լինելու է միջազգային կառավարման ներքո, առանց դե յուրե հստակ ֆիքսված կարգավիճակի։ Միջազգային իրավունքի մասնագետ վելուճաբան Վարաս Սյունի։Թեման շրջափակումն է։ Մենք բացի հումանիտար հարցերից պետք է լուծում տանք նաև լուրջ քաղաքական հարցերի, քանի որ Ադրբեջանը լուրջ հայաթափման քայլերի է անցել։ Նահանջել չկա, չպիտի նահանջենք, չպիտի հարմարվենք Ալիևի պայմաններին։ Սուտ է, թե նոյեմբերի 9-ին կապիտուլացիա է եղել։ Դա եղել է անհաջող պատերազմ, պայման ու այդ պայմաններով պատերազմը կանգնեցրել են։ Պիտի բացենք ճանապարհը, ապահովենք անվտանգությունը, պայմաններ ստեղծենք Արցախի ժողովրդի համար, որ բնակվեն Արցախում։ Դրանով մենք ջարդենք Ալիևի քաղաքականությունը։ Իսկ եթե բացվի ճանապարհը ու մենք Արցախից դուրս գանք, դա կլինի Ալիևի հաղթանակը, կապիտուլացիա։ Վաղը Արցախում կհավաքվեն կլոր սեղանի շուրջ։ Մենք ունենք առաջարկություններ։ Հրավիրում ենք իշխանության եւ ընդդիմության ներկայացուցիչներին, մտավորականներին, նաեւ դատախազության ու ոստիկանության աշխատակիցներին, Հայաստանի ներկայացուցիչներին, падգամավորներին, որպեսզի քայլեր ձեռնարկենք, բացատրենք հանրությանը, թե ինչպես հաղթահարենք ու դուրս գանք այս իրավիճակից։ Դիմում եմ Հայաստանի ընդդիմությանը։ Ներքաղաքական խաղեր չկա։ Ակտիվություն եք ցույց տալիս, լավ եք անում։ Բայց եթե պիտի ասեք, Նիկոլը պիտի դուրս գա, հեռանա եւ այլն, փչացնելու եք ամեն ինչ, եւ հենց դուք եք լինելու Արցախ հանձնողը։ Հենց դուք։ Քաղաքագետ Արտուր Օսիպյան։ Ղարաբաղում հնարավորության դեպքում Ռուբեն Վարդանյանին ծեծելով կլարեն։ Այն, որ Ռուբեն Վարդանյանի պետնախարարի պաշտոնում նշանակում է ոչ միանշանակ ընդունվել Լեռնային Ղարաբաղում, դա միանշանակ է։ Ընդ որում, Ռուբեն Վարդանյանի անձը անընդունելի է ոչ միայն Լեռնային Ղարաբաղի հայության, այլ նաև իշխանության կողմից։ Ակնհայտ է նաև, որ Ադրբեջանի կողմից արդեն 12-րդ փակված Լաչինի միջանցքի թեմայի շուրջ Ռուբեն Վարդանյանը ցանկանում է քաղաքական դիվիդենդներ շահել։ Ամենառավոտ ներկայացնում է իրավիճակը Լեռնային Ղարաբաղում եւ շտապում է լավ նորությունները անձամբ հայտնել, այդ կերպ տպավորություն ստեղծելով, թե ինքն է հարց լուծողը։ Վարդանյանի եւ ԼՂ իշխանությունների միջև տարաձայնությունները էլ ավելի ակնհայտ դարձան, երբ վերջինս հայտարարեց, թե հանդրավաք է անելու, սակայն ժամերած նկատելով, որ իր այս նախաձեռնությունը չի ընդունվել իշխանության մյուս ներկայացուցիչների կողմից, ստիպված եղավ չեղարկել։ Ինչպես մեկնաբանում է ԼՂ իշխանությունների մոտ կանգնած մեր աղբյուրը, Ղարաբաղում բոլորի համար էլ պարզ է, որ Ռուբեն Վարդանյանը ուղարկված է Մոսկվայից, հակառակ դեպքում վաղուց ծեծելով կլարային Ղարաբաղից։ Նյութի աղբյուր Հայկ Մեդիա։ Վելուցենք Լաչինի միջանցքի շուրջ կուտակված հարցերը։ Լաչինի այսօրվա հարցը նախադասության ընդամենը ստորագետն է, իսկ հիմնական խնդիրը Հայաստանի սուվերեն տարածքները ադրբեջանական զինված ուժերի կողմից լքվելն է, Արցախի կարգավիճակը ճանաչելն է, սահմանագծումն ու սահմանազատումն է, երկարատև եւ հիմնարար խաղաղության պայմանագիր կնքելն է եւ ամենակարևորը՝ Լաչինի միջանցքով անցնող միջազգային առևտրի խճուղի կառուցելն է։ Ինչ քայլերով եւ ինչի է տանում մեր կառավարությունը։
Քանի որ Ռուսաստանը 2025 չի կատարում իր առաքելությունը, ավելին իր հսկողության եւ կոնտրոլի օրոք Ադրբեջանը 2021 թվականի մայիսի 16-ին, 2022 թվականի սեպտեմբերի 13-ին ագրեսիվ հարձակումներ գործեց Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ, խախտելով հրադադարի պայմանագիրը։ Ռուսի կանաչ լույսի տակ մտավ Հայաստանի սուվերեն տարածքներ, սեփականացնելու նպատակով։ Հայկական կառավարությունը դանդաղ, սակայն էֆեկտիվ գտավ նոր երաշխավոր ԵՄ-ում մակում։ Արդյունքում վերջինների շնորհիվ դադարեցվեց թշնամու վերջին ագրեսիվ հարձակումը։ Կոնֆլիկտային գոտում տեղակայվեցին միջազգային դիտորդները, գործից դուրս մնացին ռուս դիտորդները, եւ որպեսզի կարողանան կյանքի կոչել արևմուտքի մասնակցությունը հայկական հողերի ազատագրելու եւ Արցախի կարգավիճակը որոշելու խնդիրների շուրջ, պետք է կոնֆլիկտային գոտում տեղակայվեր միջազգային ուժայինները։ Եվ ուրեմն Լաչինի միջանցքի եւ Արցախի այսպես անվանված բլոկադայի հարցերը շատ պատե առիթ են օգտագործում մեր պետության իշխանավորները։ Նրանք միջազգային կառույցների միջոցով գործը տանում են նրան, որ ռուս խաղապահը իզորու չէ անզեն փոքրիկ խմբավորման դեմ հստակ հայլեր անելու։ Ավելին, մի խմբավորման, որը պաշտոնապես հանդես չի գալիս անգամ պետության կողմից, եւ Արցախի ժողովուրդը կոտորվում են արդեն 11-րդ օրը բլոկադայի մեջ լինելով։ Սա ուրճացված է։ Այդպես պետք է։ Մենք էլ սովորենք վերջապես խելացի գտնվել, լաչարի լաս դնենք ուշադրություն գրավելու համար, որով ապացուցվում է ռուս խաղապահի զրոյականությունը։ Իսկ հաջորդ կարևոր քայլը Լաչինի միջանցքի եւ Արցախի բլոկադայի հարցը օգտագործում են եւ տանում են նրան, որ Ամերիկան կնքի պայմանագիր Արցախի հետ երկարատև հումանիտար օգնություններ տեղափոխելու մասին։ Սա կնշանակի, որ երբ Ամերիկայի ռազմական օթանավերը սկսեն վայրեջքներ կատարել Արցախ, ապա Արցախի օթի անվտանգության հսկողությունը կանցնի Ամերիկայի հսկողության տակ։ Ի վերջո մեր տարածքում կլինեն միջազգային ուժայինները եւ Արցախի օթը կգտնվի Ամերիկայի հսկողության ներքո։ Այս պայմաններում կստիպեն ադրբեջանցուն լքել հայկական տարածքները, իսկ Արցախին կտանեն անկախանալու։ Սա արվում է, որպեսզի ադրբեջանցին ռիշ չանի նոր պատերազմ սկսի, երբ հասկանա, որ 2020-ին սկսած իր պատերազմը տանուլ տվեց։ Տիրոջ կամքը արդար է, մեզանից փորձում են մերը խլել։ Անմեղի Տերն Աստվածն է։ Աստծո օգնությամբ փուլ առ փուլ գնում ենք առաջ։ Գոհար Թովմասյան։Հայաստանի վերադիրքավորումը խառնել է Ադրբեջանի եւ Թուրքիայի խաղաթղթերը։ Մեր ազգը կրկին զրկանքների միջով է անցնում եւ անցնելու է։ Շրջափակված Արցախը այս զրկանքների մի մասն է, սակայն կարծում եմ, որ շանտաժը չպետք է աշխատի եւ այս զրկանքներին դիմանալը հենց կլինի խաղաթղթեր խառնելը։ Բաքվի բռնապետի կողմից Նախիջևանի ինքնավար հանրապետությունում իշխանության փոփոխությունը խոսում են նրա մասին, որ ներքին կյանքի կնճիռները այլևս ակներև են։ Ադրբեջանի ներքին վերադասավորումները ուղիղ կապ ունի նաև Հայաստանի արտաքին վերադիրքավորումների հետ։ Բաքվի բռնապետը փորձում է կանխարգելիչ միջոցառումների միջոցով չեզոքացնել, կամ գոնե մինիմալի հասցնել այն հնարավոր հարվածները, որոնք կարող են ստանալ ոչ միայն միջազգային խաղացող գործընկերներից, այլ նաև հենց իր ավագ եղբայր Թուրքիայից։ Այս փուլում Ադրբեջանի ամենամեծ սխալը Բերձորի միջանցքի փակումն էր, ինչն էլ առաջացրեց մի այնպիսի իրավիճակ, որտեղ նա մնացել է միայնակ իր ստեղծած խնդիրների հետ։ Բերձորի միջանցքը բացվելու է, սակայն Բաքվի բռնապետը իր հասարակության աչքին հայտնվելու է խայտառակ իրավիճակում, եւ այդքան վերվեր թռչելը ծանր հետևանքներ կարող են առաջացնել։ Ընդհանուր հնարավոր է, որ հենց Բերձորի միջանցքի բացումը պատճառ դառնա, որ ներքին քաղաքական կյանքում իրադարձություններ զարգանան։ Մի խոսքով, մեր վերադիրքավորումը շանտաժներին չտրվելը, անվտանգության երաշխիքների պահանջը օրակարգային դարձնելը ամբողջությամբ խառնեց Բաքվի բռնապետի խաղաթղթերը։ Ռազմագետ Կարեն Հովանեսյան։